Պարոն Սարուխանյան, վարչապետ Փաշինյանը հայտարարեց, որ հունիսի 20-ին կդինեն արտահերթ ընտրություններ, ինչու ի վերջո իշխանությունները որոշեցին արտահերթ ընտրությունների անցկացման տարբերակն ընտրել, այն դեպքում, երբ մեկ ամիս առաջ հայտարարում էիք, որ պահանջության մոտ պահանջ չկա ընտրությունների։ Արփինե ջան, տեսեք, իսկ ձեր ասած մեկ ամսից ավելի առաջ մենք արտահերթ ընտրությունների մասով արդեն իսկ հայտարարել ենք, դեռ դեկտեմբեր ամսին, եթե հիշում եք, մեր կողմից հայտարարություն եղավ, որ մենք պատրաստ ենք սկսելու արտահերթ ընտրությունների մասով քննարկումներ, և ինչպես հիշում եք, այդ ընթացքում երկու ընդդիմադիր խմբակցությունների հետ քննարկումների արդյունքում որևէ բան չտվեց, ինչու, որովհետև երկու խմբակցություններն են, մեկը պնդում էր, որ նրանք կողմ են ժամանակավոր կառավարության ձևավորման, որը պետք է չլինի գործող իշխող ուժից, և մեկը 17-ի ֆորմատի մասով եմ ասում, իսկ մյուսը լուսավոր հասարակությունը, դրան դեպքում ասում են, որ նրանք ունեն իրենց վարչապետի թեկնածու, և հետևաբար, քանի որ մենք եկանք այն հայտարարին, որ տվյալ դեպքում և հանրության պահանջը որպես այդպիսին չկա, և կոնսենսուս չկա երկու ընդդիմադիր խմբակցությունների հետ, հետևաբար մենք սարեստում ենք որ ժամանակով արտահերթ ընտրությունների մասով մեր քննարկումները, և անցնում ենք այն ձևաչափին, այն տրամաբանությանը, ինչ որ մենք առաջարկել էինք ճանապարհային քարտեզի տեսքով, այսինքն մինչև հունիս ամիս մեր ըստ կետերի մեր գործառույթները, թե ինչ ենք իրականացնելու։ Եվ քանի որ ինչ-որ բան փոխվեց, և երկու խմբակցություններից մեկը սկսեց հայտարարել, որ նրանք պատրաստ են արտահերթ ընտրությունների, հետևաբար մենք նորից հետ եկանք մեր առաջարկության։ Այո, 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 նաև, այո, մենք հետ եկանք մեր առաջարկությանը, և ասեցինք, այո, շատ ավելի լավ, որ դուք հիմա պատրաստ եք այդ քննարկումների մասնակցելու, հետևաբար մենք նորից անցանք այդ արտահերթ ընտրությունների տրամաբանության մեջ քննարկումներին, և ինչպես տեղյակ եք, մենք այսօր ունենք նաև կոնսենսուս, և հստակ նշել ենք, որ մինչև հունիսի 20-ը, այսինքն որպես վերջնաժամկետ հունիսի 20-ը, Հայաստանի Հանրապետությունում կլինի արտահերթ ընտրություններ, թե ինչ ձևաչափով է լինելու այդ ընտրությունները, թե ռեցինգային ընտրակարգով է լինելու, որը որ կա, թե անմասնական ցուցակով է լինելու, դա արդեն պետք է ընդհանուր քննարկումների արդյունքում որոշենք, ինչպես տեղյակ եք, նաև ընտրակարգի մասով ընտրական օրենսգիրքը մենք շրջանառության մեջ ենք դրել, և դեռ փետրվար ամսին մենք ուղարկել ենք նաև վենետիկի անձնաժողով, այնտեղից դեռ պատասխան չկա, հետևաբար կլինի նաև անպայման կլինի ընտրական օրենսգրքի մասով քննարկումները, և ընդհանուր կոնսենսուսի արդյունքում այն համերաշխ, այսպես ասած, տրամադրությամբ մենք կգնանք ընտրության, թե դա կլինի ռեցինգային, թե կլինի համամասնական, դա արդեն ընդհանուր որոշում։ Մենք դրան բանադառնանք, գլխավոր շտաբի հայտարարությունը որևէ ազդեցություն ունեցել է այս որոշման վրա։ Տեսեք, գլխավոր շտաբի հայտարարությունը բնականաբար դա հեղաշրջման որպես փորձ էր, որովհետև գլխավոր շտաբը ինչ արեցին, նրանք քաղաքական հայտարարություն արեցին, որի իրավասությունը նրանք չունեին։ Որոշակի քաղաքական տրամադրվածություններ, որոշակի քաղաքական փոփոխություններ, իրավիճակի փոփոխություն բնականաբար եղավ այդ ընթացքում, բայց հիմնական մեխը, որ մենք ասել ենք, այն որ մենք երբեք չենք խուսափել արտահերթ ընտրություններից, ամենաառաջին ներքին մեր առաջարկությունն է եղել, անձամբ մենք ենք առաջարկել մեր իշխող ուժը, որ այս իրավիճակի հանգուցալուծումը արտահերթ խորհրդարանական ընտրություններն են, և հիմնական մեխը դրել ենք երկու խորհրդարանական խմբակցությունների կարծիքին, որի շուրջ, որի մասով մենք քննարկումներ իրականացրել, բայց այո, որոշակի դեր նաև խաղացել է գլխավոր շտաբի հայտարարությունը։ Հիմա դուք պարտադրված եք գնում, թե այն ամենայնիվ դուք եք ցանկանում, որ լինեն։ Արդյունք ջան, ես անձամբ ես գտնում եմ, որ արտահերթ ընտրությունների հանրային պահանջ մեր երկրում չկա, եթե իմ անձամբ կարծիքն եք դուք ուզում իմանալ, ես գտնում եմ, որ հանրությունը մեզանից արտահերթ ընտրություններ չի պահանջում, հանրությունը տվել է մեզ մեր մանդատը, այսպես ասած, և որ խոսում ես ժողովրդի հետ, խոսում ես հանրության հետ, մարդիկ ինչ են ասում, ասում են, եղբայր, տվին ենք մենք մեր ձայնը ձեզ, գնացեք, գործեք, գնացեք, արեք, էս արեք, այն արեք, այսինքն ինչի՞ եք միատել մեզանից հարցնում։
Այդ դեպքում արտահերթ ընտրությունների դրամաբանություն ընդհանրապես չէ լինի, եթե կոնսենսուս չլիներ քաղաքական երկու խորհրդարանական ուժերի միջև, որովհետև եթե մենք պետք է գնայինք արտահերթ ընտրությունների վերահաստատելու մեր քվեն, այսպես ասած, կամ հանրության աջակցությունը, դա ես այդտեղ որևէ իմաստ չէի տեսնում։ Դրա համար մենք առաջարկությամբ հանդես եկանք, որ անպայման այն երկու ուժերը, որոնք որ դե յուրե ստացել են ժողովրդի աջակցությունը և փաստորեն ներգրաված են որպես ընդդիմադիր խմբակցություն ազգային ժողովում, նրանք որոշակի դերակատարություն և խոսք և անելիք պետք է ունենան այդ պրոցեսի մեջ, որ տանում է դեպի արտահերթ ընտրությունների։ Հիմա դուք ինչու՞ համար եք արտահերթ ընտրություններ անում։ Մենք արտահերթ ընտրություններ անում ենք, որպեսզի ստեղծված քաղաքական իրավիճակը կայունանա երկրում, կայունություն լինի։ Արտահերթ ընտրությունների արդյունքում Հայաստանի Հանրապետության քաղաքացին կգնա ընտրության և իր ձայնը կտա և կձևավորի այն իշխանության, այն ընդդիմությանը, որը որ նա նախընտրում է։ Եվ այն քաղաքական ուժերը, այդ թվում ընդդիմադիր ուժերը, այսօր խորհրդարանական, այն քաղաքական ուժերը, ովքեր որ այսօր փողոցում են ինչ-որ պայքար մղում և այլն, նրանք կստանան այն հնարավորությունը և վերջնականապես կփակվի արտահերթ ընտրություններով այն թեզը, որ օրինակ դրսի ընդդիմադիր ուժերը ասում են, որ հանրության շատ լայն աջակցություն ունեն նրանք, մենք պնդում ենք, որ հանրության լայն աջակցություն ունենք մենք, և արտահերթ ընտրությունների արդյունքում այդ ամեն բոլորի ասած այսպես խոսքերը հստակ արդեն թվով և արդյունքներով կատացուցվի և բոլորը քաղաքական իրավիճակը կկայունանա երկրում։ Այսինքն գնում եք, որ ևս մեկ անգամ ձեր կարծիքով մեծամասնություն կազմեք և ցույց տաք, որ մենք ժողովրդի վստահությունը վայելում ենք։ Մենք վստահ ենք, որ մենք ժողովրդի վստահությունը վայելում ենք, և ես վստահ եմ, որ մենք նորից մեծամասնություն կկազմենք և կհաղթենք այս ընտրությունները, այո, և նաև ապացուցելու համար այն պնդումներին, որ իրականում մենք ժողովրդի վստահությունը վայելում ենք։ Որտեղից այդ վստահությունը գալիս։ Խոսելով քաղաքացիների հետ, խոսելով շփվելով գյուղերում մեր այլ քաղաքացիների գյուղաբնակների հետ, շփվելով մարդկանց հետ, ես անձամբ զգում եմ, որ մեր քաղաքական ուժը ունի այն վստահությունը, որ գալի արտահերթ ընտրություններում տանի հաղթանակ։ Բայց երկրում այսպես ասած իրավիճակ է փոխվել, նամանավանդ կորոնավիրուս, հետո պատերազմ, դա միանշանակ մարդկանց մոտ հիասթափություններ նաև առաջացած կլինեն, և այս առումով չեք կարծում, որ այն ամենայնիվ ձեր վարկանիշը ինչ-որ առումով նվազել է։ Ցանկացած իշխանություն, ցանկացած, ես դա վստահեցնում եմ ձեզ, իր իշխանության տարիներին որոշակի առումով, որոշակի վարկանիշի նվազում դա լինում է։ Բնականաբար նաև ձեր ասասների հետ մեկտեղ և պատերազմի հետևանքով և կորոնավիրուսի և այլն և այլն, բնական է որոշակի վարկանիշի նվազում միանշանակ կլինի, դա ընդունում ենք, բայց մենք նաև կունենանք արտահերթ ընտրությունների քարոզարշավի ընթացքում հնարավորություն, որպեսզի մենք կարողանանք ներկայացնել այն ծրագրերը, այն մեսիջները, որոնք մենք պատրաստական ենք իրականացնել գալիք տարիների ընթացքում, և այդ նվազած վարկանիշը վերականգնել և մի բանել ավելացնելու հնարավորություն ունենանք, ոչ մենակ մենք, այլ նաև բոլոր քաղաքական ուժերը հստակ այդ հնարավորություն ունենանք։ Օրինակ ինչ մեսիջների մասին եք խոսում, մի քանի բան ասեք, որ մարդիկ ինչու համար պետք է օրինակ երկրորդ անգամ ընտրեն իմ քայլը դաշնքին կամ գուցե այլ առումով հանդես գան։ Մենք ունենանք նախընտրական քարոզարշավ, ունենանք նախընտրական ծրագիր, ծրագրի շրջանակներում բոլոր հարցերի մանրակրկիր կանրադառնանք։ Հիմա իմ կարծիքով վաղ այդ մասին խոսել։ Դուք այն պատգամավորներից եք, Facebook-ում հաճախ գրում է, որ վերջ թավիշին։ Ինչ նկատում եք, երբ ասում եք վերջ թավիշին։ Տեսեք, ժողովրդի պահանջն եմ ես գրում հիմնականում, այն պահանջը, որը ինձ իմ հետ շփվելով տալիս է քաղաքացին, ասում է եղբայր, մենք տվել ենք ձեզ որոշակի մանդատ, հեղափոխություն ենք իրականացրել երկրում, մասնակցել ենք հեղափոխության բոլոր գործընթացների, որպեսզի ազատվենք նախկին թալանչիներից, այն մարդկանցից, ովքեր երկար տարիներ այս երկիրը թալանել են, ովքեր որ կոռուպցիան մեծ սխեմաների գլխումն են կանգնած եղել և այնի և այլն։ Հիմա այս ընթացքում որոշակի քայլեր նկատում ենք, բայց այդ քայլերը մենք տեսնում ենք, ես մարդկանց ասացն եմ ասում, որ այդ քայլերը մենք տեսնում ենք, որ շատ մեղմ են
Հիմա մենք սպասում ենք ավելի կտրուկ քայլերի, ավելի կոշտ քայլերի այն մարդկանց մասով, ովքեր որ երկար տարիներ այս երկիրը հասցրել են այս վիճակի։ Մարդկանց ասածը հենց դա է։ Հիմա ես ասեմ, որ կտրուկ և կոշտ քայլը նկատի ունենալով, մեկի հետ ես խոսել եմ, այլ բան է ասել, մյուսի հետ այլ բան է ասել, բայց հիմնական ուղղվածությունը այն է, որ այդ ամենը լինի իրավական դաշտում շատ այսպես հեղափոխական փոփոխությունների արդյունքում։ Մենք հիմա բնական է, գիտեք, որ հեղափոխությունից հետո երկար ժամանակ աշխատել ենք, օրինակ, մենք դատարանների հետ խնդիր ունենք, սահմանադրական դատարանների հետ խնդիր կար, եւ այլն։ Մենք հիշում ենք հեղափոխության հիմնական մեսիջները տվել ենք, հավշա հեղափոխություն, եւ որ վենդետաներ չի լինելու, եւ որ աշխատանքից ազատումներ չի լինելու, հետեւաբար մենք նաեւ չենք կարող այդ մեր տված խոսքերից, այո, փոխել։ Հիմա մենք արդեն կլինի քարոզարշավ, մենք կտանք այն մեսիջը, ինչ մեսիջով որ մենք գալու ենք իշխանության, եթե ժողովուրդը բնականաբար ցանկանա եւ ընտրի մեզ, հետեւաբար եթե այն մեր տված մեսիջով, մեր ծրագրով ժողովուրդը մեզ կնախընտրի տալ իշխանություն, հետեւաբար մենք արդեն այդ ծրագրով, այդ մեսիջով կիրականացնենք մեր գործառույթները։ Վերջերս իմ քայլը շրջանառության մեջ դրեց ընտրական օրենսգրքի մասին փոփոխություններ եւ լրացումներ կատարելու նախագծերի փաթեթը, որքանով գիտեմ, դուք որոշել եք, որ ռեյտինգային ընտրակարգ այլևս չպետք է գործի եւ միայն պետք է լինի համամասնական ցուցակ։ Հիմա երբ որ արդեն ընտրությունների օրը հայտնի է, կհասցնեք ռեյտինգային ընտրակարգը հանել եւ համամասնականով գնալ, եւ անձամբ կողմեք ռեյտինգային կամ դեմեք ռեյտինգային։ Լսեք, Արփինե ջան, մենք նոր ասացի, որ որքան տեղյակ եք, մենք փետրվար ամսին ուղարկել ենք Վենետիկի հանձնաժողով եւ դեռ պատասխան չունենք, եւ այո, մեր նախընտրական նաեւ ծրագրերից մեկը դրույթներից մեկը եղել է, որ ռեյտինգային ընտրակարգը փոխելու ենք, հետեւաբար եւ օրենքի նախագիծը շրջանառության մեջ է։ Հիմա այստեղ կմնա ընդհանուր կոնսենսուսը այլ քաղաքական ուժերի հետ։ Հստակ պետք է արձանագրենք մի բան, որ եթե մենք ունենք կոնսենսուս, գնում ենք հարթայեր դրությունների, նաև պետք է ընդհանուր համաձայնություն ունենանք մենք այլ ընդդիմադիր քաղաքական ուժերի հետ, ովքեր որ այսօր խորտանում ներկայացվածություն ունեն, եւ պետք է ընդհանուր մի կետ գտնենք, որտեղից որ գնում ենք, որպեսզի հետագայում չլինի ինչ-որ, տեսեք, իշխանությունները բերեցին, փոխեցին առաքընտրություններից առաջ, կամ այդպիսի շարքումներ չլինի։ Հա, բայց այս ներողություն, որ ընդհատվեմ, բայց այս 3 տարիների ընթացքում եղել են շատ նախագծեր, երբ դուք ցանկացել եք կողմեք կվիարկել, չեք լսել ընդդիմության կարծիքը։ Հիմա ինչու՞ այսպես նպատակաուղված, ասում եք, որ պետք է անպայման։ Որովհետև նորից եմ ասում, ընդհանուր կոնսենսուս մենք ունենք արտահեր դրությունների հետ կապված։ Դրանք, որ ասում ենք, դա նախագծեր են, օրենքի նախագծեր են, որտեղ բնական է իշխանությունը, եթե ունի իր դիրքորոշումը եւ ինքը մեծամասնություն է կազմում, հետեւաբար թելադրում է իր դիրքորոշումը։ Շատ նախագծեր են եղել, որ ընդդիմության հետ քննարկվել եւ շատ նախագծեր են եղել, որ ընդդիմության առաջարկով է եղել եւ իշխանությունը որոշակի զիջումների գնացել է, այնպես որ այդպես միանշանակ չի կարելի ասել, բայց ընտրությունների մասով, քանի որ կա արդեն ամենակարևոր մասով, որ պետք է լինի արտահեր ընտրություններ եւ կա արդեն համաձայնություն, հետեւաբար ընտրակարգն էլ պետք է այդ տրամաբանության մեջ որոշվի, որպեսզի առանց որևէ խնդրի բոլոր ուժերը ներգրավվեն եւ մասնակցեն process-ին։ Ես այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում։ Իսկ ռեյտինգային եւ համամասնական ընտրակարգերի մասով իմ անձնական կարծիքը, ես քանի որ ռեյտինգային ընտրակարգով ընտրված պատգամավոր եմ, ես կողմ եմ ռեյտինգային ընտրակարգին։ Ռեյտինգային ընտրակարգը ունի եւ իր դրական կողմերը եւ բացասական կողմերը։ Ես կարող եմ այդ մասին խոսել, ինքը այո, օրինակ իր դրական կողմերից այն է, որ այն անձին, այն տեխնացումները, ովքեր որ որոշակի հանրային աջակցություն ունեն, որոշակի հանրային ոնց ասեմ, ռեյտինգ ունեն, հենց այդպես, դրանք կկարողանան ռեյտինգային ընտրակարգի արդյունքում ապացուցել, այսպես ասած, ներկայացնել իր հերինակության չափը, այսպես ասած։ Բայց այդ դեպքում մարդիկ
Սպասեք ավարտեմ։ Ոչ թե ծրագրին։ Սպասեք ավարտեմ։ Իսկ դե այդ եմ ասում, նաև իր թերությունները ունի։ Եվ միայն, ոչ միայն դա ձեր ասած, այլ նաև ունի, որ ունենալ մարդիկ, ովքեր որ չունեն այն հանրային աջակցությունը, այն լսարանը, հասկանում եք, այսինքն այդտեղ է խնդիրը։ Պետք է դրա համար կլինի ազգային ժողովում քննարկումներ հենց այդ մասով, բոլորը եւ ընդդիմություն եւ իշխանությունը իր խոսելու իրավունքը կունենա, կխոսեն, կքննարկեն, կգանք մի իմ կարծիքով ընդանուր հայտարարի, ոսկե միջին է, այսպես ասած, կգտնենք, հետեւաբար կգնանք, բայց այստեղ նաեւ մի կարեւոր հարց կա, որ փոփոխության դեպքում մեկ անպայման փոխելու ենք։ Ուղղակի ժամկետների հարցն է, թե կհասցնենք մինչև արտահերթ տնդրություններ, թե ոչ։ Իսկ անկախ ամեն ինչից հետո արտահերթն էլ չլինի համամասնականով, մյուս խորհրդարանականը անպայման է լինելու համամասնականով, այդ մասին խոսքը կամ չլինել, լինել չի կարող, դա մենք մեր քարոզարշավ նախնականի ժամանակ ենք դեր ասել, բայց այստեղ նաև պետք է հասկանանք, թե կենտրոնական ուղական հանձնաժողովը ինչքանով է պատրաստ այդ փոփոխություններին, այնտեղ բավականին տեխնիկական հարցեր կան, որ պետք է փոխվի։ Հիմա առաջ չգնենք, սպասենք, թե ինչ ընդրակարգով, ցանկացած ընդրակարգով մենք մասնակցելու ենք ընտրություններին, պայքարելու ենք եւ վստահ եմ հաղթելու ենք։ Դուք եւս լինելու եք։ Ավելային հավանականությամբ կլինեմ, առաջ չգնեմ, քանի որ որոշողը կուսակցության վարչությունն է, բայց ամենայն հավանականությամբ իմ կարծիքով կլինեմ։ Տեսեք, այս ընթացքում միշտ քննադատություններ են հնչել, որ այս ազգային ժողովը, այսպես ասած, բարձր մակարդակ ունի եւ նախորդներից տարբերվում է, նկնդիմությունը շատ է շահարկել, այսպես հեգնանքը շատ է, որ երիտասարդները շատ են, անփորձ են, հիմա չեմ կարծում, որ պետք է ցուցակում էլ փոփոխություններ լինեն, նոր դեմքեր լինեն, գուցե դա ձեր թիմի մեջ ինչ-որ թարմացում մտցնի։ Կարծում եմ նույն լիաժը, նույն թիմով իմ կարծիքով հանդես չենք կարող, որոշակի փոփոխություններ կլինեն, չեմ կարծում, որ նույն ամբողջությամբ նույն կազմով ենք հանդես գալու, բայց թե ինչ փոփոխություն կլինի, կամ ովքեր կլինեն, կամ ովքեր են այդ նոր դեմքերը, նոր, ես դա չեմ կարող ասել, ելեմ ասում, դա որոշողը կուսակցության վարչությունն է, ես վարչության անդամ չեմ։